հասկանում եմ, որ իմ հարգարժան գործընկերները, նախկինում ընդդիմադիր լրագրողներ, Բաբկեն Թունյանը, Հայկ Գևորգյանը, կաշկանդված են հիմա ևս քննադատելու պարոն Ջաբադյանին, բայց ես ասեմ, որ վերջին օրերին ուշի-ուշով վերընթերցում էի նրանց հեղինակած հոդվածները 2008, 9, 10, 11 թվականներին գրված շատ հետաքրքիր հոդվածները, և այս առիթով ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այդ հոդվածների համար, նաև ինչու չէ Նիկոլ Փաշինյանին իր քննադատական բերլուծությունների համար։